Հիմա այստեղ հավաքվել եք հանդիպում փոխվարչապետի հետ, հա, ինչ պայմանով։ Պայմանը այսպես է, խոսքը վերաբերում է էլի ձուկ ձկնամթերքին, ինչպես արդեն տեղյակ եք, ակնկալում ենք պետական աջակցության ծրագրեր, թվով երկու ծրագիր կառավարությունը արդեն իրագործել է, դրանք անիրատեսական ծրագրեր են եւ ոլորտին որևէ դրական արդյունք չեն բերելու, այսպես ասած, տենց փորձում են հանրությանը ցույց տալ, որ ինչ որ ոլորտի հետ կապված հարց է լուծվել, բայց ժողովուրդ ջան, ոչ Եվրոպա արտահանման կանոնակարգերը հաստատելու հետ կապված է ոլորտի հարցը լուծվել, ոչ էլ այդ արտահանման հետ կապված սուբսիդիա տրամադրելուն, որովհետև մենք ասել ենք ու նորից ասում ենք, եվրոպական շուկան դեռևս մեզ համար անհասանելի է, իսկ այն ծավալները, որ այսօր գտնվում են տնտեսվարողների տնտեսություններում, դրանք միանգամից եվրոպական շուկա սպառելը անիրատեսական է։ Խոսքը մոտ 15,000 տոննա կենդանի ձկան մասին է այս պահի դրությամբ, դրան գումարած սառնարաններում առկա ապրանքը, որ Ռուսաստանի սահմանից հետ է վերադարձվել Հայաստան։ Ինչքան ժամանակ է, որ չենք կարողանում։ Մայիսի 15-ից սկսած արտահանում փակվել է։ Բայց տեսեք, ՍԱՏՄ էկոնոմիկայի ղեկավարը ասում էր, նախարարները որ 97% տնտեսությունները պատրաստ են արտահանել շուկա։ Այսինքն ինչ է նշանակում, դուք այդ 97-ի մեջ չկաք, 3%-ն եք, թե խաբվում եք։ Ոչ, ստեղ 90% եւ ավել տնտեսվարողներն են։ Ես մի հարցին հարցով պատասխանեմ, հա, ձեր։ Մեզ այսօր ի՞նչն է խանգարում, որ նավթամթերք արտահանենք, ասենք, Պարսկաստան։ Ի՞նչն է խանգարում։ Այդ ռուսական շուկան, ժողովուրդ ջան, 30 եւ ավել տարվա այս մարդկանց ամեն օրվա քրտնաջան աշխատանքի արդյունքն է։ Առաջին տարին, որ Հայաստանից ձուկ ձկնամթերք է արտահանվել, մինչեւ 60 տոննա է եղել տարեկան։ Այսօր հասել է 13,000 տոննայի, ու դա եղել է 30 տարվա ընթացքում։ Մենք հիմա 1-2 կառավարության որոշումով եւ 1-2 ամսվա ընթացքում ուզում ենք այդ 13,000-անոց շուկա միանգամից տեղափոխել Եվրոպա, դա անհնար է։ Իսկ մինչև այդ մենք դեմ չենք Եվրոպա շուկա մտնելու, այնտեղ ապրանք վաճառելու, դա ուղղակի ողջունելի է, նոր շուկա է ի վերջո, բայց մինչև այնտեղ մտնելը, էլի եմ ասում, մենք կենդանի օրգանիզմի հետ գործ ունենք, ժողովուրդ ջան, դա պահպանման ծախսեր է իրանից ենթադրում, որ մեզ պարոն Պապոյանը խոստացավ, որ կլինի աջակցության ծրագիր պահպանման, տնտեսությունները պահպանեն, մինչև այս արտահանման իրացման հետ կապված հարցերը լուծվի։ Շուրջ 2 ամիս է որևէ քայլ այդ ուղղությամբ չկա, նույնիսկ նախագիծ չի շրջանառվում։ Մի քանի օր Բայց առաջ ասում է, որ բան արդեն հնարավորություն էլեկտրոնային ունենք փաստաթուղթ ձուկ պետք է ձկնամթերք արտահանել, երեկ է գրառում արել, ստացել է Հայաստանը ստանում է նման թույլտվություն, ինչը նոր հնարավորություններ է բացում հայկական ձկնապրանքի արտահանման համար։ Ժողովուրդ ջան, դա վերաբերում է, եթե չեմ սխալվում, 17 հուլիսի 17-ի կառավարության որոշմանը, որով հաստատվել են ընդամենը կանոնակարգերը։ Տնտեսվարողները դեռևս պիտի դիմեն, ընթացակարգեր անցնեն։ Սա ԱՏՄ ղեկավարի ասած այն է, որ մշտադիտարկումներ միշտ էլ իրականացվում են տնտեսություններում եւ նայելով մոտավոր հասկանում են, որ այդ պահանջներին տնտեսությունները մեր բավարարում են ստանդարտներին, այսպես ասած։ Հիմա մարդիկ պիտի դիմեն, ուսումնասիրություն անցնի, շուկա պիտի գտնել, ասենք, այդպես չի, որ այդ մեքենաները պիտի բարձեն, ստեղից հասնեն Եվրոպա, եվրոպացիներն էլ իրենց սեղանները բացած սպասում են հայկական ձկանը։ Պիտի աշխատանք կատարվի, շուկա ուսումնասիրվի, մարքեթինգ արվի, իրականացվի եւ իրատեսական դառնա, ըստ էության ոլորտը այդ ծավալները չի ունենա, քանդվեն, տնտեսություններ կա օրեկան մինչև 20-30 միլիոն դրամ ծախս են իրականացնում։ Նույնը այն օրը էկոնոմիկայի նախարարը մեր ձկնաբույծներից այցելել էր մեկի ձկնաբուծարան եւ հայտարարում է, որ տնտեսվարողի հետ քննարկել են ոլորտին առնչվող խնդիրներ։ Ժողովուրդ ջան, մեկ տնտեսվարողի հետ կապված ոլորտը, մի տնտեսվարողը ոլորտ չի ներկայացնում։ Ոլորտը այս մարդիկ են ներկայացնում։ Այնպես չի մենք այդ տնտեսվարողի դեմ բան ունենք, բայց եթե ոլորտի համակարգային հարց է քննարկվում, այն էլ նախարարի մակարդակով, առնվազն պետք է, չեմ կարող ասել, կարող է եւ այստեղ է, կարող է այստեղ չի, չեմ կարող ասել, շատ են այստեղ։ Հիմա եթե օրինակ ոչ Տիգրան Խաչատրյանը ձեզ չընդունի, ի՞նչ եք անելու։ Դե չգիտեմ, սա ինքնաբուխ է եղել, ես երեկ երեկոյան եմ իմացել որպես միության տնօրեն, որևէ կազմակերպված բան չի եղել, եկել ենք ստեղ, ըստ դրա էլ երևի արդեն որ ժողովուրդը ոնց որ ասած իրար հետ կանգնած են, չի բացառում նաև հետագա քայլերը բացասական արձագանքի դեպքում քննարկել։ Հիմա ասում են էլեկտրոնային փաստաթուղթ պետք է լրացվի 18 կետից բաղկացած, որից հետո ինչ որ եվրոպական երկրների համար կոդ պետք է սահմանվի։ Դուք այդ ընթացակարգին տեղյակ եք։ Իհարկե, դա ինձ վերաբերում է իմ ասած կառավարության որոշմանը։ Մինչ այդ որոշումը չկար, դե 18 կետերը ես հացած չեմ կարող թվարկել ձեզ որոնք են, բայց էլի եմ ասում, տնտեսվարողների մեծ մասը բավարարում են։ Ասեմ ավելին, դեռևս 2025 թվականին կհիշեք, որ Եվրամիությունը թույլատրեց Հայաստանի ձուկ ձկնամթերքի արտահանումը, բայց քիչ էր արվում, որովհետև կանոնակարգերը դեռևս մշակված չէր։ Այնտեղ այդ Trace-ի համակարգում գրանցվելու համար մենք տնտեսվարողներ ունենք, որ դեռևս անցած տարվանից դիմել են ու մինչև այսօր որևէ գրանցում չի կատարվել։ Այդ մարդու մոտ մեկը չի եկել, ստուգի, տեսնի իր դիմում այդ ձեր ասած 18 կետերը բավարարում են, չեն բավարարում։ Իսկը մենակ հայտարարելով կամ կառավարության որոշում ընդունելով հարցը չի կարա լուծվի։ Այսօր մարդիկ գոյատևելու խնդիր ունեն։ Այդ է այսօր մարդկանց բերել ստեղ։ Իրանք չեն ասում մեզ ձրի փող տվեք, ասում են աջակցություն տվեք մեզի։ Հարցը կլուծվի, տված պետության տված գումարները մենք հետ կվերադարձնենք։ Այստեղ ոչ մեկ անհատույց գումարի ակնկալիքով չի եկել ժողովուրդ։ Իսկ կներեք, հաշվել եք, օրինակ, եվրոպական շուկա մտնելու համար ամեն տնտեսվարող ինչ չափի ներդրում կանի, եթե, օրինակ, կառավարությունը փաստաթղթաշրջանառությունը կարգավորի։ Ես չեմ կարող ասել, ես ընդհանրապես արտահանման գործընթացների հետ կապ չունեմ, ես ընդամենը միության տնօրենն եմ, իսկ ձկնաբույծները դա արտադրողներն են, այսպես ասած։ Եկեք նաև նրանցից, հա, մի քանիսը։ Ասենք մենք ունենք այսօր 100 ավել տնտեսություն, բայց ունենք երևի առավելագույնը 10 արտահանող։ Այն մնացած այդ 100-ը բոլոր այդ 10-10-ին են նայում, ժողովուրդ ջան։